love it, Eric, and it can harm us. It can kill or it can hurt you. It can wash it. So what would it what you want you as? Yes, because the people who are doing it are talented. But in which way some will not get as fast as them. It was my time when Eric was poor, just because he said to him, "What hard to find such a good girl, huh?" Balas. Ես ձեները կընկնեն հարևանների ականջները քաղմաս կբերեն։ Տեղից էլ քեզ չսիրողները շատ են։ Ես էլ քո փայ հարիվն եմ, հա՞։ Տենց ես ասում, որ բաց թողնեմ դրա։ Իմ աղբորին գերուհին չի կարա սխալ ճամփով գնա։ Այդ ձեր երևակայությունն է։ Ողջ գյուղով մեզ ցարքել եք անբարոյական։ Իմ ասել են, որ ինձ ֆռացում ես։ Քեզ այն օրը կգցեմ, որ շունը ձերքից էլ հաշ չի առնի։ Շատ արագ մոռացար ով էր մայրդ։ Իմ մայրը շատ հարգված ու նամուսով կին էր։ Մայրդ կտվորուհի էր։ Նրա դերեխան ինչ հաչրես կանում պահես։ Այդպես ես անում, որ աստվածքիս դերեխան չի տալիս։ Ես գնամ։ Քեզ եթե բան պետք լինի, ինձ անպայման խաբար արա։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։